Այսօրտյալ դերունական Սուրբ օրվա մեջ գողջունենք բոլորդ սիրելի հայորդիներ, բադվարժան, քույրեր, եղբայրներ եւ այս պաշտամունքի ընթացքը գսկսենք 121-րդ Սաղմոսը ընթերցելով եւ որպես հարկանք Տերոջ խոսքին գհրավիրենք ուր որեք ոտքի գայնենք աչքերս թեպի լեռները պիտի վերցնեմ ուրգե իմ օգնությունս պիտի կա իմ օգնությունս Տերոջմեն է որ երկինքը ու երկիրը ստեղծեց անիգա քու ոտքդ չթողացնե քու բահաբանդ չքնանա ահա Իսրայելի բահաբանը պիտի չմրափե ու պիտի չքնանա դերը քու բահաբանդ է դերը քու աջ ցերքիդ քով քու հովանիդ է ծորեգ արեքագը քեզ պիտի չզարնե ոչալ քիշերը լուսինը դերը քեզ ամեն չարեն պիտի բահբանե քու անցդ պիտի բահբանե դերը քու ելելդ ու մտնելդ պիտի բահբանե ասկե յեդև մինչև հավիտյան ինչ լավ գլա գյանքի ելևեջներուն ալիքներուն մեջ այս սաղմոսը դերոջը վրա մեր հույսը տրած գարենանք ապրիլ Պաշտամունքի ընթացքը շարունակենք Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարագանը երգելով Մեր սիրելի երկնավոր հայրը փառք կուտանք այս տերունական արավոտուն փառք կուտանք որովհետև փառքի եւ բադվի արժանի ես փառք կուտանք որովհետև ցուն մեր մեղքերուն համեմատ չրիր մեզի փառք կուտանք որ դագավին մեզի կյանքի մեջ կբահես մեր սիրելիները գբահես եւ մեր պետքերը գհոգաս փառք կուտանք որ գրնանք ամեն մեկս դարբեր գերբերով ծարայել քեզի մեր Աստծուն փառք կուտանք քու դված
բադեհություններուտ, առանձնաշնորհներուտ համար, որոնց ընթացքին գրնանք աղոթել, վգայել, քու սերդ պատմել և քեզ փարապանել։ Շնորհակալ ենք այս տերունական առավոտուն, այս քեղեցիկ օրվա մեջ, մեզի բադեհություն գուտաս անգամ ևս, դարբեր դեղեր գտնվելով հանդերձ միանալ, պաշտամունքի հոգիով քեզ երկրպագել և քեզ մեծարել, հայտնել մեր սերը նվիրումը քեզի, շնորհակալ ենք ամեն բանի համար, գաղութենք ով դեր, որ աշխարհի խառնավիճակները թուն գիտես, դակնու վրա երկիրներ կան, աղքատներ կան, սովամահ եղողներ կան, վիրավորներ կան, գաղութենք, որ այդ բոլորին օգնությունը քեզ մելա, մահացողներ կան, կխնդրենք, որ անոնց սիրելիներուն մխիթարությունը քու սուրբ հոգիով ըլլա։ Ամեն բանի համար քեզի գնային ով դեր, որտև թուն ես մեր միակ հույսը և լույսը, գաղութենք ով դեր մեր հայրենիքին համար, Արցախին համար, ըսպիրկահայության համար, որպեսի գարենանք ուղվիլ, շտկվիլ, ճանչնալ ճշմարիտ Աստվածը և միայն ու միայն զինք փառավորել, գաղութենք ով դեր, որպեսի այս պաշտամունքը թուն կառավարես, ամեն մեկ ծառայող, ընթերցումով, նվագով, աղոթքով, գաղութենք ով դեր, որպեսի ամեն բանի մեջ ամեն բան թունը լաս, և մեզի սորվեցներ ամփարունակ խոնար կյանքեր ապրելով, միշտ փառավորել քու մեծ և սքանչելի անունդ։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունենք, սակայն կխնդրենք մեր դեղը մերնող և մեզ հավիտենական սիրով սիրո Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, ամեն։ Մեր առաջին երգը պիտի լա 640-րդ երգը, որ գսե ուրախ սրտով կպաշտենք քեզ, 640 Are
Հիմա պիտի խնդրեմ, որ մեր եղբայրը Պետրոսյան կա եւ Աստծո խոսքեն գարթա, որ մեր հետ Քշուշանյան եղբայրը աղոտ պիտի մատուցե։ Հրամեցեք եղբայր։ Կարդալու եմ Սաղմոսած գրքից 19-րդ գլուխ 7-ից 14 համարները։ Տերոջը օրենքը կատարյալ է, հոգին կնորոգ է, Տերոջը վկայությունը ճշմարիտ է, տկետը իմաստուն կնե։ Տերոջը կանոնները շիտակ են, սիրտը կուրախացնեն, Տերոջը պատվիրանքները պայծառ են, աչքերուն լույս կտան։ Տերոջը վախը սուրբ է, հավիտյան կմնա, Տերոջը դատաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են։ Ցանկալի են անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են, մեղրեն անուշ են ու խորիսխե կաթած մեղրեն, նաև քու ծառատ անոնցմով կխրատվի։ Զանոնք պահելուն վարձքը շատ է, ով կրնա միտք առնել իր հանցանքները, ծածուկ մեղքերեն զիստ մաքրե։ Ամբարտավան մեղքերեն ալ պահե, քու ծառատ, թող անոնք ինձի չտիրեն, այն ատեն անմեղ կլամ ու կմաքրվի մեծ աներություն է։ Բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդը քո արջևետ ընդունելի լան, ով Տեր, իմ վեմ ես ու փրկիչ ես։ Ամեն։ Ով parավորյալ թանկագին Սուրբ Հայր օրհնյալ եք ու Սուրբ անունդ ով դեր թուն փառք եւ գադարյալ ես ով դեր փառք ու դանք որ ասքեղեցիկ արավոդյան ով դեր քու փառքդ եւ շնորհքդ գվայելենք ով դեր գխոնարին քու ոտքերու դարչեվը ով դեր գփերենք ամեն մարդ արարած եւ աս ամեն աշխարհը քեզ հանցնելով ով դեր գիտենք որ աս աշխարհը դարաբանկներու մեջ են գանցնի ով դեր եւ գբադրաստվի չարի հայտնությունը ով դեր սադանային հայտնությունը թուն մեզ փրկե բահբանե Սուրբ Հոգիով լեցուր ով դեր եւ գիտենք որ թուն խոստումը դվիր մեզ ով դեր ասպաները չբադահել է առաջ ամբերու մեջը քեզ պիտի թմավորենք հապշտակությամբ ով դեր եւ քու Սուրբ Հոգի գրագը փոցը մեր մեջը լուսավորված մնա ով դեր աղոթենք մեր Հայաստան աշխարհի համար ով դեր երկրի վրա Տուն իրենց փրկե բահբանե իմաստություն դուր, որ ժողովրդի հետը շիդակ ծևով վարվին, եւ օրտնեոս ամերգա ով դեր, ատ անցը որ տուն որոշած ես եւ քու ծրակիրդ որ առաջ պիտի դանե, տուն օրտնե ատ անցի է բադրաստե ատ աթորի վրա նստելու ով դեր, կբադրաստվենք մեր այսօրվա բատկամը ով դեր, տուն օրտնե եւ ինչ որ խոս պիտի առնենք, կերագրվենք եւ Կորձածեն քու տաշտիտ եւ парքիտ մեջի եւ քեզ բդուղներ փերող անցերը լանք ով դեր գխնդրենք քու թանկագին դեր դերած թակավորած Հիսուս Քրիստոսի անով գխնդրենք ամեն Շնորհակալություն գայտնեմ եղբայրներուս իրենց հոգեշունչ ծառայության եւ մասնակցության համար Բոլորս ալ քիդագից լալու ենք, որ օրմը մեր սիրո Աստվածը նվեր մղրգեց այս մեղանչական աշխարը եւ այդ նվերը լավակույնն էր իր միածինը Տեր Հիսուս Քրիստոս, որովհետեւ մենք չգործվենք այլ հավիտենական կյանք ունենանք։ Երբ ամեն անգամ, որ գվերհիշենք, թե Աստված իր լավակույնը տվավ, արդյոք մենք մեր լավակույնը դալու ընձայելու չենք իրեն։ Ժամանակն է, որ ուր որ գտնվենք, մեր սիրո նվերներով, դասանորդներով դերը բաշտենք եւ մեր սերը հայտնենք իրեն հանդեպ։ Անշուշտ, դարբեր գերբեր կան,
մեր նվերները, մեր դասանորդները, ընձաները դալու եկեղեցին, ամենեն աբահով գերբը aebcgive.org-ն է։ Շատ թյուրությամբ անցյալ շաբաթ ես փորձեցի, լսի որ արդյոք այսպես ինչպես կլա։ Եվ տեսա, որ շատ թյուրին էր։ Եվ վերջը ուրախացա, որ գրծա այդ գերբով դերոջը եկեղեցին ընձադալ։ Գանխապես շնորհակալություն գայտնեմ ամեն մեկուն, որ կմասնակցին եւ հավատարիմ են դերոջը եւ իր եկեղեցին, դերորդն է ամեն մեկս արադաբես։ Գրգին ողջունեմ ձեզ սիրելիներ եւ մի քանի ցանցումներ գուզենք ձեր ուշադրության հանձնել։ Գրնաս երևակայել, որ արդեն եկող գիրագի դարվան վերջին ամիսն է։ Ինչպես անցավ դարին, ամեն մեկուս համար դարբեր վերիվայրումներ, դարին սկսանք առանց թիմակներու, առանց հերավորության, սակայն դարին շարունակեցինք մինչև հիմա, մինչև վաղը թիմակներով եւ իրարմե հերավորություն բահելով։ Բայց փառք կտանք, որ այս տարբեր դարօրինակ վիճակներու մեջ Աստված մեզ բահեց, ողորմած է Աստված, իր շնորհքովը մեզ բահեց եւ եկող գիրագի Դեկտեմբերի առաջին գիրագին է եւ հաղորդություն ունենք։ Կխնդրենք, որ ամեն մեկս ուրվորենք, պատրաստը լանք դարվան վերջին հաղորդության մասնակցելու։ Նաեւ գուզենք տեղեկացնել, որ անոր հաջորդ գիրագին, որ գզուկաթիպի դեկտեմբեր 13-ին, ժամը 4-ին, Գանուխ ժամը 4-ին մեր շրջապագի մեջ թերևս ասենք, որ դարվան վերջին փացոտյա պաշտամունք ասենք, բայց քիչմը ամեն բան պիտի ընդգրկե, հաջելի ժամանակը պիտի ունենանք, ամսուն 13-ին ժամը 4-ին, բայց կխնդրենք, որ բոլոր անոնք, որ Անշուշտ կուզենք, որ բոլորը ներկա լան, բայց անոնք, որ պիտի գարենան գալ ժամը 4-ին, դեղյակ պետք է բահեն, պետք է արձանագրվին, գիտնանք, որ քանի հոգի պետք է կան։ Ուրեմն ամսուն 13-ին մեր փագի մեջ դարվան վերջին մեր փացոտյա պաշտամունքը պիտի ունենանք, բայց քիչմը դարբեր գերբով պիտի լա, եւ հաջելի ժամանակ պիտի ունենանք, դեր պիտի փառավորենք, գրգին կսկուշացնեմ, անոնք, որ ներկա պիտի լան, պետք է նախաբես մեզի դեղյակ բահեն, որ ներկա պիտի լան, որովհետեւ այդ ուղղությամբ պատրաստություններ դեսնվին։ Իսկ մեր երեքշաբթի օրվա սերդողությունը ուղղակի եթերով եւ քույրերու ուրբաթ օրվա արավոտյան ժողովները իրենց բնական ժամերուն կշարունակվին եւ ասոնք են մեր ցանուցումները։
Հիմա 278-րդ երկը պիտի երկենք, իմդի ունենալով, որ մարդիկ միշտ կփորձեն ուրիշիմը նմանել, նույնիսկ հավատացյալներ աղոթելու մեջ, գարթալու մեջ, ասված բաշտելու մեջ, ծառայության մեջ նույնիսկ։ Երբեմն մարդոց կտեսնես, որոնք գուզեն քաղաքական առաջնորդիմը նմանել, ուրիշներ մարզիկիմը, ուրիշներ թերասանիմը, թերասանուիմը, երկիչիմը, բայց սուրբերը, հավատացյալները, թուն եւ ես գուզենք նմանել մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի, ուրեմն երկենք 278-րդ երկը միշտ պատրաստ մեր Տերոջը նմանելով։ Ուզեմ նմանիլ քեզի ո փրկիչ, լոգայս է աղոտ ու փափակնիլ, գադեմ աշխարի կանցերաբուրիչ, որբեսի Հիսուս քեզ նմանիլ, ուզեմ նմանիլ օրդյալ փրկիչին, որ կյանքս քեզ մեզ մաքուրը լա, հնագ է իմ մեն, քաղցրությամբ լեցվիմ, թրոշմեք ու պատկեր սրտիս վրա։ Ուզեմ նմանիլ քեզ լալ խոնար, սուրբ եւ անառատ, համբերող քաջ, եթե խստությամբ նախադե աշխարհ, հոժարդանչվելու գրելու խաչ, ուզեմ նմանիլ օրդյալ փրկիչին, որ կյանքս քեզ մեզ մաքուրը լա, հնագ է իմ մեջ, քաղցրությամբ լեցվիմ, թրոշմեք ու պատկեր սրտիս վրա։ Ուզեմ նմանիլ քեզի գաղերսեմ, սիրով սուրբով սիրտս լեցուր, զիստաճար մրե քեզ համար վսեմ, եւ երկնային տանց զիս հարմար ծուր, ուզեմ նմանիլ օրդյալ փրկիչին, որ կյանքս քեզ մեզ մաքուրը լա, հնագ է իմ մեջ, քաղցրությամբ լեցվիմ, թրոշմեք ու պատկեր սրտիս վրա։ Դերը շնորհ է, որ ամեն մեկ հավատացյալի աղոթքը եւ փափակը այս երկի ճշմարտությունները լան, որ ամեն մեկս կուզենք Տերոջը պատկերը ունենալ եւ Տերոջը պատկերը գրող հավատացյալներ լանք։ Հիմա գուքանք Տերոջը խոսքին եւ պիտի խնդրեմ, որ 106-րդ Սաղմոսը փանանք։ Սաղմոս 106 12-ին 15 համարները պիտի ընթերցեմ։
Այն ադեն հավատացին անոր խոսքին եւ անոր օրտնությունը երկեցին։ Շուտով մորցան անոր կործերը, անոր խրադին չսպասեցին եւ անաբադի մեջ խիստ ցանկացան ու զասված փորձեցին անչուր դեղի մեջ եւ անոնց դվավ իրենց ուզածը թեբեդև վադուժություն գրգեց անոնց անցերուն վրա դերորդներ սուր խոսքին ընթերցումը չեմ գիտեր թե որքան շնորհակալ սիրտ մը ունիս դարիմը ծնունդը զուկատիբեցավ գիրագի օրվան եւ այս հողակորձը որոշեց դերոջ դունը այցելել եւ պաշտամունքին ներգա ըլլալ գարդմը մարդոց նման որոնք գուզեն իրենց գրոնական բարդավորությունները գադարել ծնունդին եւ հարության օրը դարին երկու անգամ դերոջը դունը այցելելով այդ օր բատկամին փնապանը արնված էր Եսայի մարգարեութենեն առաջին գլխուն երրորդ համարը որ գսե Եզը իր դերը գջանչնա ու էշը իր դերոջ մսուրը բայց Իսրայել զիս չջանչնար իմ ժողովուրդս չի մանար բարձ հստակ եւ ուղագի գերբով Եսայի գսե թե մարդը անասունեն ավելի հիմար է Պաշտամունքեն վերջ հողակորձը աջաբարեց տուն երթալու եւ դանը մոդագայքը փոքր ակարակ մնալ ուներ որոշ անասուններ գբահեր եւ այդ ակարագը ուզեց այցելել հանգարց գովերեն մեկը մոդեցավ իրեն եւ սկսավ իր ցերկը լզել նստավ եւ սկսավ մտածել եւ մտածած ադենը սկսավ լալ ասված ինձի ինչեր դված է եւ ես երբեք երախտաբար չեմ աստծո հանդեպ իսկ այս անասունին գովուն ես միայն խոտ եւ չուր գուդամ եւ անիգա իմ ցերքերս կլզե բավականաչափ շնորհակալ ենք բավականաչափ երախտագիտություն ունենք դերոջը հանդեպ Երբ 106-րդ Սաղմոսը գգարտանք, կտեսնենք, որ սկանչելի քոհապանական փարավոր օրեր էին։ Փարավոր օրեր էին
երբ Իսրայելը դերոջ ժողովուրդը Եգիպտոսի քերութենեն ազատեցան, Ելից 15-ի մեջ կգարտանք, այն ադեմ Մոսես ու Իսրայելի որդիները այս երգը երգեցին դերոջը։ Պիտի երգեմ դերոջը, քանզի փառքով փառավորյալ է։ Դերն է իմ զորությունս ու իմ քովությունս եւ իմ փրկությունս եղավ։ Իմ հորս Աստվածն է, պիտի փարսացնեմ զանիգա, սրբության մեջ փառավորյալ, օրհնության մեջ սքանչելի։ Տարիներ ետք, երբ դաջարին նվիրումը դեղի գունենար, երկրորդ մնացորդած 5-րդ գլխում մեջ կգարտանք, Սողոմոն Իսրայելի ձերերը, իշխանները, նահաբետները Երուսաղեմի մեջ հավաքեց, որբեսի դերոջը ուխտի դաբանագը Դավիթի քաղաքեն հանեն։ Ղևդացիները դաբանագը վերցուցին, քահանաները սուրբ անոթները, փողերը հնչեցուցին եւ ցայներնին փարսացնելով դերը գործնեին ըսելով. Քոհացեք դերոջմեն, վասնզի բարի է, վասնզի անոր ողորմությունը հավիտյան է։ Որքան երկար գդեվե փարապանությունդ, որքան հաջող փառք կուտաս Աստծո։ Հնդկաստանի մեջ փորոտ մգար, որ քրիստոնյա եղած էր։ Եվ այս փորոդը գաղոթե ասելով, ով ասված փառք կուտամ քեզի, որ արդոնեցիր եւ ես փորոտ եղա, որովհետեւ փորոդության միջոցով շուրջս եղող փորոտներուն գրծա Հիսուս Քրիստոսը բատմել եւ զանոնք քրիստոնյա դարձնել։ Ամեն մեկս մեր գտնված վիճակի մեջ լավակույնս օգտագործելու ենք Աստծո խոսքին ճշմարտությունները։ Այս փորոդը գիտակցած էր, որ իր փորոդությունը Աստծո փրկության սքանչելի ծրագրեն մեկ մասն էր եւ այդ մեկ մասը կգադարեր գիրականացներ։ Դարիներ առաջ թերթիմը մեջ հայդարարություն կար եւ հայդարարությունը գսեր, որ գուզենք ցեզմե լսել, դեղեգանալ, թե ցեզի համար ամենակարևոր քիրքը որ մեկն է։ Ինչ քիրք ծեր անձնական կյանքին համար կարևոր է, գենսական է։ Պատասխանողներեն մեկը աղջիկ մներ։ Եվ այս աղջիկը պատասխանեց։ Ըսավ իմ կյանքիս մեջ երկու կարևոր քիրքեր կան։ Մեկը մորս գերագուրներու պատրաստության ջաշակիրքն է եւ երկրորդը իմ հորս չեքի քիրքն է։ Ինչ քիրք կա, որ քեզի համար կարևոր է։ Այսօր մարդիկ անշուշտ որքան որ գասկնամ շատ քիչ քիրք կգարտան։ Ոմանց հետաքրքրությունը պատմությունն է։ Ոմանք կսիրեն արգածախնդրական քիրքեր գարտալ։
ուրիշներ գսիրեն փարարան, երազահան, փիլիսոփայական քիրքեր, ընկերային գարկմը բատմություններ, թվափանություն, լեզվագիտություն, տարբեր տեսակի քիրքեր կան եւ մարդիկ անոնք որ քիրք կգարտան իրենց ուրույն հետաքրքրությունները ունին սակայն մեկ քիրք կա որ գարաչնորդ է կյանքի մեկ քիրք կա որում մեջ կգտնենք կյանքի աղբյուրը Հիսուս Քրիստոսը եւ ասիգա լավակույն եւ կարեւորակույն քիրքն է բոլոր մարդոց համար միայն թե հասկանան ճշմարտությունը եւ թափանցեն Սաղմոս 2 106-րդ Սաղմոսով կներկայացնե Աստծո փրկությունը գհիշե ելից կրկի մեջ արձանագրված Աստծո ժողովրդին փորձառությունը, փրկության դոնախմբությունը, ուրախությունը մանավանդ երբ Աստված զարմանալի գերբով իրենց արչև դարածված հսկա ճուրերը գարմիր ծովուն բաժնեց, հրաշքը գադարեց եւ իրենք ազատեցան Այդ բահերուն հոգևոր բարձրունքի վրա էին անոնք Այդ բահերուն իրենց ուրախությունը չափ եւ սահման չուներ Սակայն շուտով մորցան Աստծո մեծամեծ գործերը թե Եգիպտոսի մեջ Եվ թե ջամփուն վրա, որ Աստված կատարած էր։ Աստծո ժողովուրդը բավականաչափ շնորհակալական սիրտ չունեցան, որբեսի շարունակեն խոսքը գիրարգեն իրենց կյանքերում մեջ։ Ինչ եղավ։ Նման շատ մարդոց հավատքին, որ ճիշտ օվկիանոսի ափին եղած ալիքներու փրփուրներուն կնմանի, այդ փրփուրները գան բահմը եւ հաջորդ բահերուն քոյություն չունին։ Այդպես է շատ մարդոց հավատքը։ Գգարտանք, որ անոնք հավատացին։ Գհարցնեմ ցուն գհավատաս։ Շատեր գսեն անշուշտ կհավատամ Ղուրբանը լամ Հիսուսին եւ դարբեր արդահայտություններով ցույց կտան, թե իրենք հավատացյալներ են։ Գհարցնենք, արդյոք անհավատ մարդ գա։ Ամեն մարդ բանիմը գհավատա, գերբոմ հավատ ունի, Աստծո խոսքը գսե, սատանան ալ գհավատա։ Իրողության մեջ հավատալը արժանիք մչե այլ ամոթ է։ Ով գրնա չհավատալ գադարված իրողություններուն, գիշես Հիսուսի խոսքը Երուսաղեմի մեջ էր դոնին ադենը։ Շատ մարդիկ անորքով հավաքվեցան, գուզեին հրաշքներ տեսնել եւ հրաշքներուն գհավատային։ Սակայն Հիսուս ինք անոնց չեր հավատար Հովաննու երկրորդ գլխու մեջ կգարտանք այս մասին։ Ուսանողը, աշակերտը
գհավատա, որ քալիք օրերու մեջ քնություն պիտի ունենա, սակայն եթե չպատրաստվի, իր հավատալը ինչ չափով օգտակար գլա։ Բարձաբես մարդոց համար, մեզի համար, մեր ասկագիցներուն համար Աստծո խոսքին հավատալ բավական եւ բավարար չէ։ Իսրայելի որդիներուն դժվարությունը հավատալը չէր, այլ այդ խոսքը հասկանալ եւ գիրարգելն էլ, կատարելը։ Անոնք կհավատային Աստծո, բայց հոժար չէին խոսքը հասկանալու եւ կատարելու։ Կհարցնեմ, թուն բավականաչափ շնորհակալ ես, բավականաչափ երախտաբարդ ես, գքնահատես դերոջը կատարածները քու կյանքիդ մեջ որպես հավատացյալներ, կխնդրեմ, որ միայն հավատացող չլաս, այլ կատարող լաս, կործատրող լաս։ Անոնք մորցան եւ չսպասեցին Աստծո։ Բամը պատկերացուր ընկերային գաբանքները ազատագրված գինը։ Հոգևորապես կհավատա Աստծո, բայց գծախողի հագաստել, գծախողի պատասխանել Աստծո խոսքին հրավերին։ Ուստի հավատք առանց շնորհակալության, առանց խոսքի գիրարգումին, երբ չենք կատարեր, բավարարություն եւ քոհացում չփերեր։ 10-րդ համարը գսե, անոնք Աստծո կորձերը մորցան, ու անոր խրադին չսպասեցին։ Որքան թյուրին է, առողջությունդ մորնաս, երբ տագավին ունիս։ Որքան թյուրին է, մտերիմ ընկերներ մորնալ, մինչև որ գործընծնես։ Ընտանիքիդ անդամները գմորնաս, մինչև որ անոնց պետք ունենաս։ Եվ այս ճշմարտությունները մեզ արթնցնելու են։ Մեր գաբերը հաստատ ամուր լալու են։ Իսրայելացիները անդեսեցին Աստծո գադարածները հիշել։ Հոգևոր կյանքը սպասման կյանք է։ Հավատացյալը ամեն քայլափոխի կսպասե եւ պետք է սպասե Աստծո։ Թե Աստված ինչ ուղղություն պիտի տա, ինչ պիտի ըսե, ինչ պիտի կատարե։ Ժամանակն է, որ ամեն մեկ հավատացյալ սորվի սպասել։ Հավատքի ընտանիքի մաս կգազմենք եւ շատ հաճախ Աստուծո առաջ կանցնենք։ Գիտենք, գրնանք, բայց այդ չէ գերբը։ Եվ ծևոմը հանդիմանական է այստեղ, երբ 106-րդ Սաղմոսի մեջ կգարտանք, անոնք չսպասեցին։ Թող որ ներկա օրերու հավատացյալներս թուն եւ ես սպասողները լանք։ Սպասենք Աստծո,
անոր առաջնորդությանը, անոր խոստումներուն իրականացմանը, անոր մեր պետքերուն հայթայթելուն, սպասենք, շրջաբարենք մեր ուզած գերբերով հոգևոր կյանքը ապրիլ։ Ամեն անգամ որ գաղոթենք, պետք է սպասենք պատասխանի։ Երբեմն պատասխանը ամիջապես չկար, գուշանա, այդ ծևով գսորվինք սպասել, համբերությունը կյանք է, համը փերել է, մենք պետք է սորվինք սպասել, պետք է սորվինք, թե դերը ինչ կերպով գուզե քեզ եւ զիս խրադել, երբ խոսքը գգարտանք, հբանցիկ ագնարկ մը չնետենք խոսքին, այլ փորձենք թաղվիլ խոսքի մեջ, սուզվիլ անոր մեջ, որովհետեւ դերը ճշմարտություններ հանե եւ մեր արչեւ հայտնե եւ մեր հոգեվոր աչքերը ավելի լայն բացվին։ Սպասել մինչ աշխարհ գաջաբարե այսօր ամեն բան գիտություն այնքան հարաճած է, որ ամեն ինչ ռոբեական է։ Գիշեք, ժամանակ մը գար, երբ նամակ մը գղրգեիր։ Այդ նամակը գրնար Բասկաստանեն լալ, հայրենիքեն լալ, Սուրիայեն, Լիբանանեն, բայց մեկ ամիս կդևեր այդ նամակը դեղ հասնելու։ Այսօր ռոբեական, ամեն մեկ բատկամ, ամեն մեկ փափակ, գրնաս ռոբեական հասցնել աշխարհի մույս ծայրը, մեգումը, սիրելիմը, ընկերոջմը, բարեկամիմը։ Եվ դակավին այս արակավազ աշխարհի մեջ Աստվածաշունչը գոհորթորե մեզ, որ մենք սպասող հավատացյալները լանք։ Նամանավանդ սորվելու ենք սպասել դերոջը փարավոր երկրորդ քալուստին։ Սպասել գուզե, չես կրնա աջաբարել։ Եվ մինչ կսպասենք, դերոջը խոսքին պետք է նայենք։ Աչեն ծախեն աղմուկներ, ցայներ, աղակներ գրնանք լսել, բայց միակ ճշմարտությունը դերոջը խոսքն է եւ դերոջը խոսքը գհայտնե մեզի։ Եվ դերը շնորհե որ ամեն մեկս սպասող, համբերող հավատացյալներ լանք։ Գրնանք ասել որ մենք հալ իսրայելացիներու նման թյուրությամբ Աստծո հավատացողներ ենք եւ հավատացողներ գրնանք լալ։ Եվ կարևոր հարցումը արդյոք մենք Աստծո սպասողներ ենք եւ Աստծո խրատները սիրողներ ենք։ Աստծո խոսքը գսե դեր իր սիրածին կխրատե։ Խրատ։ Այսօր մեգումը պամը բիդեսես այնքան սկուշությամբ գուզես արդայդվիլ, որ սխալ չհասկնա, չքեննա, չհերանա, չպարգանա։ Ծնողներ իրենց զավակներուն կփորձեն խրատել։ Հիմա մենք ծնողներ եղած ենք եւ կփորձենք մեր զավակներուն խրատել։ Շատ հաճախ մտիկ չեն ուներ։ Ամեն մեկը իր ուրույն կյանքը ապրելակերպը ունի։ Սակայն հոգեթե ինչ է բարական, խրատը լսողին միշտ օգտակար է եւ փնավ վնասակար։ Մենք
դերոջը խրադը սիրողները լանք։ Եկեղեցական կյանքի մեջ նորոգման բահեր գլան, երբ եկեղեցին լուրջի գարնե խոսքը սերդելու հրամայականը։ Այսօր եթե գթերանանք, որպես հավատացյալներ, Աստծո խոսքը չենք սերդեր բավական չափով։ Եվ նաև, ինչպես անցյալի պատգամներում մեջ հիշած ենք, բավականաչափ աղոթքի ժամանակ չենք տար եւ կարեւորություն չենք ընձայր։ Այս երկուքը խիստ կարեւոր են։ Աստծո խոսքը սերդել եւ Աստծո հետ գավել։ Եթե ժամանակ չենք տար իր խրադը լսելու, արդյունքը շատ հավանաբար գործանարար գլա եւ գվնասե մեզի։ Որքան դխուր է 15-րդ համարը անոնց դվավ իրենց ուզածը։ Շատ հաճախ դերը մեր ուզածները գուտա, բայց դերոջը համար մեր ուզածը չուզածը չէ, դերը գուզե դեսնել մեր մեջ հոգևոր գերդված կյանք, գրթված կյանք, դերը գուզե դեսնել միշտ սպասողական վիճակ, միշտ նայող իրեն, թե ինչ պիտի դա, ինչ խրատ ունի մեզի դալիք, եւ ասոնք խիստ կարեւոր են։ Լավ է դարբեր քիրքեր գարտալ, բայց միշտ գիտակցիլ, որ ամենեն կարևորագույն քիրքը Աստվածաշունչն է։ Արդյոք ցուն միայն գհավադաս, ոչ թե նաև գաբրիս Աստվածաշունչի ճշմարտությունները։ Աստծո խոսքը փրկող, ուղող, բահող զորություն ունի։ Մեր բաժինն է եւ մեր բաժինը լալու է գարտալ, հավատալ, բահել եւ ապրիլ։ Այս 4-ը գադարենք բոլորըսալ։ Մեր վերջին երգը պիտի լա 268-րդ երգը դերոջը առաջնորդության վստահելով 268-ը Each
Դերոջ առաջնորդության վստահենք սիրելի քույրեր եղբայրներ եւ անիգա շիդակ շինարար արդյունավոր ուրախալի առաջնորդություն գուտա Պաշտամունքի ընթացքը գավարդենք փարապանության երգով եւ օրհնության աղոթքով Եվ հիմա դերը օրհնե մեզ եւ բահե մեզ, դերը իր երեսը վերցնե մեր վրա եւ օրհնի մեզի, դերը իր թեմքը բայցարացնե մեր վրա եւ խաղաղություն շնորհե մեզի, եւ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին քաղցր հաղորդակցությունը մեզի, մերիններուն եւ մեր ժողովրդին հետ լա այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից ամեն Սիրելներ շատ ուրախ եղանք որ այս դերունական արավոտուն մեզի հետ եղաք միասին բաշտեցինք զասված գաղութենք որ առողջ մնաք Հիսուսով ապրիք Եվ դերը գամի, եթե գյանք տա, եկող գիրագի ժամը 11-ին գրգին կտեսնվենք դերը բաշտելու, դերոջը երգրբակելու, թող դերը իր ներգայությունը մեզ մե ամեն մեկուն հետ լա դերն ընցես։